Հաճարիս մուզեումը բիս գայրթյանը բիս դիրեկտորի Սուլխան Օքրոպերիձե գաղտայի գիտանամ դեպոբազ է խարիտոն ախլետիանի սախելովիս մուզեումշի գանատլե բիս մինիստր մած առատգինամ։ Մայիա Խաջիշուլիս տկմիտ ախալի խեմծգոնելի շերչևիս կրիտերիումի մենեջեր ուլի գամուցտի լեպադեց արմատեպուլի մողվածեղ ուվագաղթամ։ Օքրոպերիձեմ թավար սամուշավումի մրդուլեպատ կուլտորուլի տուրիզմի դես արդաշորիսոտ հանամշո Արջովանի մատ ուսուլխանձ է շերջերդա բեուրի կրիտերիումի սերթովլիովի չեի ձևայիտ պաս, ես արիս միսի կալիվիկացիա, միսի կոմպետենցիա, գամոցտիլ է բարոմելից Համսապիանով աշետ։